Bəs üzümün qarç naxəlçinəri quşəçməyə alınır. Mütəçil dimum vor hıqvatı Aramıcan Hayastani Qaravorucan. Արցախի հանրապետության դեմ թուրք-ադրբեջանական ագրեսիայի պատճառով Շուշի քաղաքից բռնի տեղահանված շուշեցիներից դիմում Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Թուրք-ադրբեջանական զորքերի եւ միջազգային ահաբեկիչների կողմից Արցախի հանրապետության Շուշի քաղաքի եւ համանուն շրջանի այլ բնակավայրերի օկուպացիա եւ դիտղոսակի ազգաբնակչության կյանքին վտանգ սպառնալու պատճառով հայրավոր ընտանիքներ մինչ օրս ապաստան են գտել Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններում հաշվի առնելով որ շուշեցի փախստականները ունեն սոցիալական լուրջ խնդիրներ, որոնց լուծումը միայն Հայաստանի Հանրապետության հումանիտար իշխանությունների ուժերով անհնարին է, ուստի խնդրում ենք Արևմտյան Հայաստանի կառավարությունից աջակցել Շուշի քաղաքից եւ հարակից բնակավայրերից թուրք-ադրբեջանական զորքերի եւ միջազգային ահաբեկիչների կողմից իրականացված ագրեսիայի պատճառով բռնի տեղահանվածներին միջազգային նորմերով փախստականների համար սահմանված իրավունքների ճանաչմանը պահանջելով Հայաստանի Հանրապետության կառավարությունից շուշեցիներին փախստականի կարգավիճակ տրամադրել։ Սա դիմումը։ Մի քանի խոսք, որ ես ուզենամ ասել, Հայաստանի հանրությունը թյուր կարծիք ունի մեր շուշեցիների այստեղ հայտնելու հարցի վերաբերյալ, իրենց թվում է, թե մենք վեր ենք կացել այստեղ առողջարան, եկել ենք հանգստանալու, այս վերաբերմունք կա եւ մարդկանց մի մասը առիթից օգտված տները աստխաբաշխական է, ասենք ասենք գներով փաստորեն վարձով են տվել եւ հարստանում են փաստականների հաշվին, մյուս մասն էլ ասում է, դե չեք ուզում թողեք գնացեք ձեր հայրենիք, այստեղ թվացյալ այդ հայրենասիրական կոչի տակ ինչ կա թաքնված, ասեմ որպես իմանակ։ Նախ մարդը պատկերացում չունի, թե ինքը ինչ ասում ընդհանրապես։ Շուշեցին Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում, այդ թվում նաև Երևանի տարբեր արվարձաններում հայտնվել է թուրք-ադրբեջանական ագրեսիայի հետևանքով եւ այն ժամանակ փաստորեն կանանց եւ երեխաներին առանց տղամարդկանց կարծես ցնելու բոլորին տեղափոխել են Հայաստան։ Պատերազմը ավարտվել է, հասկանի չէ որ ընտանիքի հայրերը պիտի գնան այս ընտանիքի կողք, այսպիսի իրավիճակ է։ Եվ երբ որ Արցախի Հանրապետությունում էլ ասում են եկեք Ղարաբաղ, մենք բազմիցս գնացել ենք, գնում ենք անթար, խոսքից են կողմ ոչինչ չի արվում, ոչինչ, բարից բուն իմաստով մինչ այսօր լուծման եզրին է, այսպես ասենք, մոտավորապես 180 ընտանիքի խնդիր, լուծման եզրին։ Մի բան, որ մեր առաջարկներից ընդունվել է Արցախի Հանրապետության կառավարության կողմից, դա հադրութեցիներին աչափնյակում առանձին հադրութեցիներ բնակավայր տրամադրելը, իսկ Շուշին փաստորեն հերթական անգամ անտեսվել է, հերթական անգամ, ինչու հերթական անգամ, որտեղ Շուշին առաջ անգամ չէ, որ հայաթափվում է, առաջին հայաթափման փաստը ունենք մոնղոլական արշավանքի ժամանակ 1243 թվականին հիմնովին ավերվել է բնակավայրը եւ բնակիչները թողել ծրվել են այն ժամանակվա Արցախի անտառներում եւ բնակավայրերում, որից հետո մենք ունենք հետաքրքիր մի փաստարկ, որ բոլոր դեպքերում 15-րդ դարում Շուշի եղել է գրչության կենտրոն եւ 1428 թվականին Տեր Մանուել է այնտեղ ավետարանը արտագրել, ոչ թե գրել, այլ արտագրել։ Եվ հետաքրական այն է, որ հերթական հայության կողմից Շուշին լքել եղել է 1795 թվականին, երբ պարսկական զորքերը պաշարել են Շուշին 33 օրյա պաշարման հետևանքով, հայերը հետ են մղել այդ հարձակումը, այնուհետև Իբրահիմ խանի ուխտադրուժ քաղաքականության պատճառով 2 տարի անց, որ արշավանքը կրկնվել է, բնակիչները պարզապես թողել, հեռացել են Լոռու մարզերը։ Սա եղել է Շուշի մեզ հայտնի գրավոր առաջին փաստորեն հայաթափում։ Երկրորդ անգամ Շուշին, ինչպես պարոն Աբրամյանը նշեց, 1905
5-6 թվականների ընթարումների ժամանակ է եղել, որ հայերը լքել են, իսկ ասեմ, որ 1826-ին 56 օրյա պաշարումից հետո փաստորեն պարսիկները չեն կարողացել գրավել Շուշին, որտեղ բնակչություն դիմադրել է։ Սա այն մասին, որ եթե դիմադրությունը կազմակերպվեր, ապա այս ձև չեր լինի, ինչպես որ եղավ։ Փաստորեն դիմադրության կազմակերպում չի եղել, զորք եղել են Շուշիում, բայց կազմակերպվածություն չի եղել, որը ես կարծում եմ, որ կառավարության ոչ պրոֆեսիոնալ մոտեցման արդյունքն է։ Այնուհետև ասեմ, որ շուշեցիների համար շատ լուրջ փորձություն է եղել 1919-20 թվականը, երբ որ 19 թվականի ընդհարումների ժամանակ առաջին անգամ շուշեցին տեսավ, որ իրեն պաշտպանության կոչված խաղաղարը, անգլիական սիպահիները, որոնք բերված էին Պակիստանից, հա, եկել են իրականում ու մեին օգնում, էին թուրքերին, տեղի թուրքերին, ընդեմ հայերին։ Ուզում եմ ասել, սա մեզ համար նորույթ չի, որ դրսի ուժը գալիս է, մեզ չպաշտպանում։ 20 թվականը, գիտեք, մարտի 23-ի Շուշիի հայերի ցեղասպանվելն է թուրք-ադրբեջանական ագրեսիայի հետևանքով, Նուրի Փաշայի գլխավորած կովկասյան բանակը և ադրբեջանական բանակը գեներալ Նորուզովի գլխավորությամբ մտել են Շուշի և 7-8 հազար հայի սրի են քաշել, մնացածները թողել հեռացնում։ Այդ ժամանակ ես հստակ գիտեմ, որ օրինակ մեր տոհմը լքել է Շուշին, հեռացել են մի մասը Քարինտակ, մի մասը Սխնախ, մի մասը Խծաբերդ, Հադրութեր շրջաններ։ 20 թվականին բոլշևիկների վերադարձից հետո հայի տրամաբանությունն է, չէ՞, վերադառնալ իր բնակավայրը, մերոնք էլ են վերադարձել և մինչև 88 թվականը փաստորեն այն ժամանակվա էլի կառավարության, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ղեկավարության ոչ հայանպաստ քաղաքականության հետևանքով 40,000 բնակչություն ունեցող այն 20 թվականի Շուշից, Շուշիի վերադարձել ընդամենը 2,700 հայ փաստորեն, 88 թվականը մենք ունենք այդ թիվը, 2,700 հայ էր ապրում Շուշիում և 88 թվականի սեպտեմբերի 18-ին, երբ որ բռնատեղահանման հաջորդ քայլը կատարվեց շուշեցիների հանդեպ, էլի կառավարությունը մեր ոչ պրոֆեսիոնալ վերաբերմունք ցուցաբերեց, 91 թվականին այդ ինքնահռչակ Արցախի կառավարությունը, ասեմ, որ ունենք 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը, որով Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության և Արցախի ինքնավար մարզի ազգային խորհրդի համատեղ որոշմամբ միացել է, եղել է միասնական պետություն։ Եվ դա անշուշտ մերեն միացում կանչելուն պատասխան է, թե այ հետո ինչպես եղավ, որ գնաց այդ անկախության կուրսը, դա պետք է հետաքննել, երևի թե մի ամբողջ Նյուրնբերգյան պրոցեսը հարկավոր դրան, ու բնակչությունն էլ արդեն ստիպված էր գնալ դրան։ Ասենք մեղքը ծածկում են, որ բագիտեք, Ադրբեջան դուրս եկավ Սուսեմ կազմից և իր հետ քաշ էր տալիս Ղարաբաղին, այդպես չէր, 89 թվականի որոշման վրա եթե մենք անենք, մենք ասենք, որ Ադրբեջանը ագրեսիա է իրականացնում խորհրդային, փաստորեն Հայաստանի սահմանների նկատմամբ, որովհետև կա համատեղ որոշում, որ գտնում այդ տարածքը, ինչ որ է անկախացանք, այսպես ասած, և այդ անկախության կառավարության վարած քաղաքականության հետևանքով, երբ որ Շուշին նորից ազատագրվեց 92-ի մայիսին, շուշեցիներից վերադարձավ ընդամենը 30 ընտանիք, խոսքը գնում է բնիկ շուշեցիների մասին։ Եվ 92 թվականից սկսվեց Շուշիի բնակչության նոր ձևավորում։ Այդ նոր ձևավորման ժամանակ էլի, քանի որ Շուշիում ղեկավարներ նշանակում էին ոչ շուշեցիներ, որոնց համար կապ չուներ Շուշիի հայեցի կերպարի վերականումը, կապ չուներ իր ազգագրական կերպարի վերականումը,
Ես ինչ այսօր էլ ասում եմ, մեր պատմաբանները ինձ հետ էլ համաձայն են, որ 30 տարվա ընթացքում այդպես էլ չկարողացանք ձևավորել Շուշիի համայնք։ Սա ամենամեծ ցավն էր։ Եկեղեցու միջոցով փորձեցինք անել, խեղճ Աշոտ Սարգսյանը ինչ այսօր էլ պայքարում այդ համայնք ստեղծելու համար, չի ստացվում։ Որտեղ կա հակադարձ գործող ուժեր և այդ ուժերը դրսից են աշխատում։ Ներսից չեն աշխատում, դրսից է աշխատանքը տարվում և այդ դրսից աշխատանքի արդյունքում մենք տեսանք հենց պատերազմի ժամանակ։ Փաստորեն 44 օրյա պատերազմը, որը ես ընդհանրապես այտենց չեմ առանձնացնում պատերազմները 44 օրյա և այն իման տրադիցիոն պարզապես ասացի, ինձ համար գոյությունի պատերազմ 88 թվականից մինչ այսօր, պարզապես դրանք փուլ առ փուլ բռնկում նորից զինադադար։ Մրնկում է նոր զինադադար և մենք գտնում ենք հետական զինադադարի առջև և մեր գալը հենց այստեղ այդ նպատակն է հետապնդում, որ փորձել Արևմտյան Հայաստանի կառավարության հետ մեր ուժերը ինչ որ կան, փորձենք միավորել և հաջորդ փուլին պատրաստ լինենք, որպեսի մեր հայրենի քաղաքը կարողանանք ազատագրել։ Բայց այստեղ էլի կա նյուանսներ, տեսեք մոտեցումը։ Ստեփանակերտում են բնակում հայերը Շուշուա, թե Երևանում։ Այս խնդիրները կա, որը շահարկվում է, չարամտոր են աշահարկվում, ինչու, որովհետև Շուշեցին ասում են, դե վերադարձի քո քաղաքը, Շուշեցին հստակ պատասխանում ասում է, ին քաղաքը ադրբեջանցիների ձեռին է։ Ադրբեջանի նախագահն այսօր Շուշիա գալիս, հազարավոր, ոնց են ասում, ձելախրանիցները, չէ՞։ Հանկարծ հայերը կարող է փորձեն Ադրբեջանի նախագահին սպանել։ Դե եթե Ադրբեջանի նախագահը իր գրաված քաղաքը վախենալով է գնում, այնքան զոհ կա այնտեղ, հա, ադրբեջանական, ու տարբեր թվեր են ասում, 2-ից մինչև 5000 զինվոր կա այնտեղ, ապա ես զարմանում եմ Շուշեցի ոնց պիտի վերադառնա Շուշի, հա, Խաշմերուկի բոլոր շենքերը հողի հետ հավասարեցվել է, այդ մեկը մենք արդեն պիտի մոռանանք, այնտեղ վերադառնանք։ Ալիևի պահանջն հետևյալն է, որը դրա համար մենք ՀԿ-ն ստեղծեցինք, Ալիևի պահանջը լսելուց հետո։ Երբ որ ինքը հստակորեն ասաց, որ Շուշի կարան վերադառնան միայն 88 թվականը մինչև բնակվածները, այն էլ եթե ունենան փախստականի կարգավիճակ։ Դրա համար մենք այդ ՀԿ-ն ստեղծեցինք ու սկսեցինք պայքարել փախստականի կարգավիճակ ստանալու համար, և ոչ միայն մեր պայքարը նաև որ մինչև 88 թվականը բնակված շուշեցիները պիտի վերադառնան Շուշի, այլ մարդիկ 30 տարի մեզ հետ ապրել են այդ քաղաքում, այդ քաղաքը երևի բնիկ շուշեցիներից համարել է իրանց համար արդեն հարազատ քաղաք դարձել, և մի այնպիսի արդեն բան կար, որ մենք մեկս մյուսի Շուշեցի էինք անվանում, և ցավալիորեն նորից եմ ասում, այս վիճակն է, ոչ ոք չի ուզում լուրջորեն վերաբերվել, մեր կառավարությունը հստակ սենց մի փոքրիկ ծրագիր ենք առաջարկել, ասում ենք, մենք փորձում ենք ձեր կարողությունը, հա, մեծ-մեծ պլաններ եք քաշում, չգիտեմ ինչ-ինչ, մենք մանր մի հատ սենց ծրագիր ենք առաջարկում, Երևանի շուրջը ստեղծում ենք մի հատ փախստականների ավա, փորձը արդեն կա Ադրբեջանը դա արել է, հա, պետք է հետևել այդ փորձի, որովհետև Ադրբեջանը հաջողել է այդ հարցում, ինքը փորձը արել է, բնակավայրը հիմնադրել է, դրսի մարդկանց բերել է ցույց տվել, ձևավորել է Հայաստանի որպես անմարդկային ագրեսոր կերպարը, հա, այսինքն պետք է պարզապես թշնամուտ սովորել ու նույն քայլերը անել իր դեմ, չէ, մերոնք գնում են այլ ճանապարհով, այլ ճանապարհն էլ դա ինչն է, մենք արդեն տեսել ենք, տանում է դեպի անդունդ, ուրիշ ոչ մի ճանապարհ չենք տեսնում, այս առումով մենք համաձայնեցինք, որ քանի որ մեր շահերը փաստորեն տեղի կառավարությունը չի պաշտպանում, մենք կարող ենք այդ մեր մտահղացումները ներկայացնել ձեզ։ Եթե գտնեք, որ կարելի է այդ հարցի շուրջը քննարկել, մենք ավելի մանրամասն, որովհետև հիմա ժամանակը չի թույլատրում, խոսելիք շատ է, շնորհակալություն, որ ամբիոնը տրամադրեցիք։